Շնորհակալություն։ Դելալ Դինք, Հրանտ Դինքին աղջիկն եմ։ Մայրիկս ալ հոս է։ Մեզի համար իմաստ ունի, որ այս երկխոսությունը տեղի կունենա եւ դուք հոս եք։ Նախ շնորհակալություն հայտնել ուզեցի թե ձեզ եւ կշնորհավորեմ Թուրքիայի կառավարությունը, որ այս երկխոսությունը կշարունակէ։ Դյուրին չէ, բայց շատ կարեւոր է, պատմական է եւ շատ ուրախ եմ, որ դուք ալ նշեցիք, ասիկա Թուրքիա-Հայաստան պետություններու հարաբերություն է։ Մենք դրացիներ ենք, երկու դրացի երկիրներ, եւ այդպիսի ժամանակներ է կանցնենք, որ ամենքնիս ավելի շատ կզգանք խաղաղությունը ինչքան կարեւոր է, եւ գիտենք, որ խնդիրները մեկ վայրկյանի մյուսը, մեկ րոպեի մյուսը չփոխվիր, բայց կարեւորը այդ երկխոսությունը ունենալ է պետություններու միջև, երկու դրացիներու միջև։